Այսօր Ծառուկյանը մեծ պրոյեկտի տակ ա մտել, որ ասենք թե մեր հայությունը այսօր ասելու բան չունես, դուրս գաս աշխարհ, հայ ես, հասկանում ես, ասելու բան, գլուխդ կախես, ներողություն, գլուխդ կախես ման գալու։ Ես մտածելով, որ հայ մենք աշխարհին ասելու բան ենք, Քրիստոսի արձան եմ կառուցում, ամենա, որ գոնե մեր հայերը աշխարհում մեկ, որ մենք ասենք մենք հայ ենք, առաջին քրիստոնյա ազգն ենք, որ մենք դրանով գոնե ասելու բան ունենք, Երբ եք ճանաչում։ տեղադրելու, թույլ կտան տեղադրել, մեկ էլ հարկային ինչ ճնշումներ կա, թե չէ, գիտեմ որ ճնշումներ կա։ Ես նորից եմ ասում, դա ես բանի տեղ չեմ դնում, ձեր ցավը տանեմ, գործը արդար ա, ես լիարժեք պար հանգիստ քնում եմ, ոչ մի ինչ որ ինչ էլ որ լինի, մեկը պարզվելու է, լրիվ դզվելու է, խնդիր չունեմ։ Արձանը երբ կտեղադրվի։ 27 թվականին։ Դեպի ձեր թեկնածուի անունը կասեք, եթե դուք չեք ասում, ես 4-ից 2-ինը փորձեմ ասել։ Մարտուն Գրիգորյան, Անդրանիկ Թևանյան, բացառում ենք։ Երկուսն էլ բացառված են, օրես։